Պայթյուն Այասի փողոցի շինություններից մեկում կա 4 վիրավոր։ Դիտենք Շամսյանի տեսանյութը։ Ահա այս հատվածից Այասի 112 հասցեից են 4 քաղաքացի շտապօգնության ավտոմեքենաներով տեղափոխվել հիվանդանոցներ։ Իմ տեղեկություններով 3-ը տեղափոխվել են հեռացման թիվ 1 համալսարանական հիվանդանոց, մեկ հոգի մեկ այլ հիվանդանոց։ Հայտնաբերել են այս վայրում արնանման հետքեր ահագին տարածքում, ամբողջ մի 2-3 սենյակ, չգիտենք ինչ է օգտագործում սա, տենում եք հատակին ամբողջությամբ, այսպես արյան հետքերը գնում է։ Փլուզում չկա, փլուզման նշաններ չկա, սակայն որ պայթուն է եղել, դա հաստատ է, եւ այդ պայթունի հետևանքով առաստաղը թափվել է։ Հիմա տեսնում եք, այստեղ նույնպես ամբողջությամբ այրան հետքեր են, պատուհանի ապակին է կոտրվել, տեսնում եք պատուհանի ապակին։ Տեղեկությունները, որ կարի արտադրամաս է, հերքվում է, կարի արտադրամաս չի, տեսնում եք ամբողջ 2-3 սենյակի հատակներին, այստեղ նույնպես կա այրան հետքեր, ամբողջը այրան հետքեր են։